Հետանք։ Դե տու, ես այնց։ Հողը փուխր է, բայց թե ինչու է ջարդվել գութանը եւ մնացել հողի մեջ։ Հողակտորի շերտի վրա առկա է գութանակտոր։ Սա գցենք այն կողմ, թող հողը հարստանա երկաթով։ Իսկ ես հիմա գնում եմ իմ երազանքների բաներից մեկը անեմ։ Ես երազել եմ նստեմ գնացքի գծերին ու ռոմանտիկ տեսարան ստանամ։ Վարդան, արի ինձ նկարիչ է։ Այսպես ես երազել եմ, սես նստեմ գնացքի, նկատենք, որ ռելսերը աշխատում են, տեսեք ընկերներ, ցանկացած պահի կարող է գնացքը գալ ու ճզմել։ Ընդ դիր նկարի, էլ մը սիրուն ինձ։ Այն անեկդոտը լսել ես։ Մեկը նստած ալում գնացքի ռելսերին։ Ահա։ Մեկը գալիս ասում է, մի քիչ տեղ դու նստեմ։ Լավ անեկդոտ է։ Տնես ով, տես մարդ կա вообще։ Կոժոգելով։ 5 minutes later. Տեղ դու նստեմ, էլ ախպեր։ Ապրես ախպեր։ Հիմար պետք է մարդ որ տես բան։ Արա նատուրի։ Մենք բայն մեկ ախպեր, նստածը չի ֆայմի ասի։ Ասի, հենա Հենա ախպեր, հենա ինչքան կա, հա։ Չէ ֆայմում էլ ախպեր։ Նլեն տեսարան ինչ սիրուն է։ Բայց կարող է բանը գա, ռելսերը գա խփի, պոյզը գա խփի մեզ ստե ճզմի տրորի։ Դա որ կողմից է գալու։ Չգիտեմ ախպեր։ Այդի չես կարող հասկանալ ստեով, որ կողմից է գալի։ Բարի օր։ Բարև ձեզ։ Բարի օր։ Բարև ախպեր։ Հետանք։ Գնացինք։ Դե տեղ դու, ես այնց։ Անցի ախպեր։ Նկատում ենք, որ ամպերի մեջից արևը դուրս է ցցվել, իջել է հողը տաքացնի մայր։ Իսկ մյուս կողմում Արագածի մի լանջը, մի գագաթն է երևում կամ երկուսը, որը ոչ պակաս գեղեցիկ է եւ հոգեթով։ Այո, ընկերներ, այսօր ուժեղ օր է։ Բոլորը մեզ են նայում։ Հիմա տռասի վրա կանգնած, տեսեք ինչ բանուկ տռասա է սա։ Հրաշալի տեսարան, որը մեզ չի թողի անտարբեր այն ցցի հանդեպ։ Ծխնել լույզը։ Արմավիրի մարզը այն մարզն է, որտեղ արդյունաբերությունը մինչ օրս աշխատում է։ Օ, արագ է գալի։ Ցուրտ էր, ինչ խոսք, բայց մենք տաքացանք մեր հումորներով։ Գնահատեք մեր հումորները եւ եթե ուզում եք շարունակական լինի, ծիծաղեք մեկնաբանություններում այդ հումորների վրա։ Ընկերներ, Արագած լեռը այնպես էր շողում, որ չենք կարող առանձնահատուկ չնկարել։ Տեսեք ինչ գեղեցիկ տեսարան է։ Միանգամից երևում է տաք շերտը, հետո դեռ որ ցուրտ է, մինուս է եղանակը եւ իհարկե գեղեցիկ Արագածը։ Քարագագաթ Արագածը, չորսն էլ երևում են եւ իսկույն ինձ մոտ ցանկություն առաջացավ, թեկուզ այդ ցանկություն շուտ բանից կար, որ Արագածի վրա բարձրանամ։ Իսկ մեր դիմացը հիմա Մեծամոր քաղաքն է իր գեղեցիկ երկնքով։ Հայաստանիս վրա շողաթող լուսա։ Սակայն մինչ Մեծամոր հասնելը, մենք պետք է կատարեինք մեր հաճախորդի խնդրանքը։ Ընկերներ, մենք հիմա անցնում ենք Ակնալիճ գյուղով, նախկին Աղալիճ գյուղն է Ակնալիճը, հա։ Մենք հիմա ինչի համար ենք եկել Ակնալիճ գյուղ, որովհետև մեր պատվիրատուն Արմեն եղբայրը հենց Ակնալիճից է։ Եվ հիմա հենց նրա հարգարժան խաթեր համար մենք մտնում ենք գյուղը, նկարենք ու դուրս գանք, գնանք անակնկալը տալու։ Մեր Արմեն աղբերը այստեղ ծնվել մեծացել է, բայց հիմա ճակատագրի բերումով ապրում է օտար երկրում եւ շատ է կարոտել իր գյուղը։ Անմահական համն ու հոտը, աղն ու հացը անապական։ Հայաստանիս վրա շողաթող լուսաբաց, շատ է տեսել ժողովուրդս ավեր ու լաց։ Արման ախպեր։ Արմեն ախպեր։ Հա, Արման, Արմեն պետք է ասեմ, Արման եմ ասում։ Ախպերս մտել եմ Ակնալիճ։ Սենց փողոցներով քշում եմ, ձեր տունը որտեղ է, այդ հանգ տունը տենաս իմ ախպեր։ Արա ցավդ տանեմ իմ ախպեր, մեր տունը Մեռելաշենն է, գերեզմանների մոտերն է ախպեր։ Բա հիմա ուր եմ, տենում ես։ Մոտիկ է Մեռելաշենին։ Ես ուր ես գնացել, էսի լճի կողմերն է ոնց որ, հա։ Հա, ոնց որ, ստե լիճ այլ է, այդ լիճը չկա, չէ՞։ Հեսա, տես։ Հա։ Օ։ Գյուղից, էդի եկեղեցին է, չէ՞ եկե։ Հա, հա։ Հա, էդի գնա դեպի եկեղեցու կողմ ախպեր, էդի եկեղեցի բանը տեղա դպրոցը։ Էդի այդի լճի մոտն է ստեղ։ Այտենց գնա, ուղիղ գնա եկեղեցու։ Ախպեր, ստե Աղալիճ այլ է, դրա համար գյուղի անունը Աղալիճ, հա։ Հա, դե ասում են էլի, ես իմ Ակնալիճ։ Բայց հիմա նայ, Ակնալիճի հատակում ֆուտբոլի դաշտ է, որտեղ երեխաները տեղը տեղին ուրախանում են, ֆուտբոլ են խաղում, պարապում են։ Հələ հեսա կերևա։ Ուղղակի այստեղ մի տեսարան կա, որից դուր չեկավ։ Էս թող հավաքեն տանեն, էլի, այդ բաները, ավելնորդ բաները։ Հələ, բայց աղը ցույց տու, էնի աղը, հա, երևի հենց։ Երևի ժամանակին սովետական կարգերի ժամանակ աղը բերել թափել են ստեղ, հետո ստեղից բաժանել են։ Դրա համար գյուղի անունն էլ է Աղալիճ։ Մենք բան ենք անում, էլի, հորինում ենք պայտակել։ Քո մոտ լավ է ստացվում։ Հա, ախպերս, հələ լսի, ստից հիմա աջ պետք է անեմ, թե ձախ։ Ուղիղ գնա եկեղեցի, եկեղեցի մոտ ախպեր, եկեղեցի դեմով անցի գնա։ Ոգին է անսասան, հայ օջախում բացվի գարուն, խինդ ու սիրով լցվի մանկան, խինդ ու սիրով լցվի մանկան, հայրենիքս հզորանա ու Ընկերներ, սա ուղղակի շշմելու տեսարան է։ Կարծես երկինքը աղոթք անի մեզ համար։ Էսի դպրոցն է, ախպերս։ Հա, դե դպրոց են գնացել վախտին, վա։ Քո դպրոցն է, ստե էս սովոր է, Արմեն ախպեր։ Բա ընկերներ, մեր պատվիրատուները, հովանավորները մեզ հետ միասին շրջում են իրենց հարազատ գյուղով։ Ինչպես Արմեն ախպերը հիմա։ Համել դստերիկի ծննդյան օրը շնորհավոր լինի։ Լիզա, չէ՞ ասեցի, Լիզայի ծննդյան օրը շնորհավոր։ Էսի մեր եկեղեցին։ Հայրենիքս հզորանա ու շենանա, ծովից ծով Հայաստան նորեն պիտի դառնա, որդիս հայ է հայոց հողում, պիտ մեծ Ախպեր, մենք դառել ենք քո ֆանատը, ախպեր, ամեն երեկո ես անք։ Բաս, էփա վիդեոն գնամ։ Սուս ձախ, բրատ։ Ստից ձախ, հիշում ես, թե որ կային ենք տանտեղ հարցրինք մեկին, ախպեր, հիշում ես, այն որ այն երիտասարդը չիմացավ ում մասին ենք խոսում, գժվանք։ Էսի կոչվում է ինչ։ Էդի կոչվում է Մեռելաշեն։ Մեռելաշեն։ Այ, բան է, էլի, որ գերեզմաններ կան դրա համար։ Հիմա էլի Մեռելաշեն։ Հա, լսի հələ։ Բա դու մեր վիդեոն չես տեսել, որ ձեր գյուղ եկել ենք։ Չէ, բրատ, ստուց աջ ախպերս։ Ստուց աջ։ Խնդիր չեմ տեսնում, աջ ենք անում։ Հա, գյուղապետարանն էլ երևաց անգամ։ Հա, գյուղապետարան, հա, Բարսանում ես վերև, հետո ձախ։ Այդ առաջի փողոցը մեր փողոցն է։ Հա։ Ճիշտ է, հետաքրքիր բաներ էլ չկա, որ ասենք նկատես։ Դե էլի հետաքրքիրը քո համար է, դրա համար ենք եկել։ Քո պայրով ենք եկել։ Ախպեր, այս փողոցը չէր հենց որ պատվեր ենք եկել։ Հա, այս փողոցը կլինի ստուց ձախ։ Չէ, էսի չէ, դե էս էր։ Մարև էս էր։ Ախպեր, էս էր։ Հաստատ էս էր, Վարդան։ Ձեր թաղել եկել ենք մենք, ախպերս, այդ վիդեոն էլ կա YouTube-ում։ Հələ կային, հեսա մի հատ 100%-ով կասեմ։ Դա է անգամ, չէ՞, տունը որ դուք գնացել եք։ Հա, ձախի վրա ես տեն գնում, չէ՞։ Հա, այս Սասուն, հա։ Հա, Վարդան, հաստատ ստե էր։ Թե չէ, մեկան հասնենք, ընդ կասեմ։ Դες պատը մի տեսակ սս գոգավոր էր։ Հենա, հա, էս թաղն է, ախպեր։ Ստեղ ենք եկել, ախպերս։ Հենց հիմա կիջնենք մեր աղբյուրն էլ կնկարենք, հուշաղբյուրը, որտեվ անցած անգամ խառնվանք իրար, այտենց էլ չնկարին գնացինք։ Սասուն Միքայելյան։ Սասուն Միքայելյանի հուշաղբյուրը։ Դեն անցած անգամ եկել ենք, չենք նկարել, էս գոնե հիմա մի հատ նկարենք։ Հեսա։ Հելոք մեն արա, շները։ Էս ձեր թաղն է, ախպեր։ Վարդան, արի տենք շանետ յալաջի։ Արա, դու ամոթ ունես։ Դու ամոթ ունես։ Հելոք մնալ է։ Ինչ ես հաչում, հա։ Ինչ ես հաչում։ Ինչ ես դու հաչում, արա։ Հələ սրան նայ։ Չէ, Անա, լսի, սետկան առանձնա դրա համար սենց է անում։ Հիմա որ էդա մոտը տես չի անի, նայ։ Տես էլ չի ասում։ Լավ, թեկուզ կապը վզին ա, այն որ մեկը կռիվ անելուց ասում է, բռնեք, որ ասեմ թողեք, չթողեք, տենց լավ բան անեմ, էլ կռիվ անեմ, էդ ա։ Խաղաղ երկինք լույս է արև, թող մի շողա երկրիս վրա, օտարության ճամփաներից պանդուխտ հայը թող տուն դառնա։ Խաղաղ երկինք լույս է արև, թող մի շողա երկրիս վրա, օտարության ճամփաներից պանդուխտ հայը թող տուն դառնա, պանդուխտ հայը թող տուն դառնա։ Հայրենիքս հզորանա ու շենանա, ծովից ծով Հայաստան նորեն պիտի դառնա, որդիս հայ է հայոց հողում պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը ծովը Վանա։ Ընկերներ, այսօրվա ճանապարհները մեզ հասցրեցին նաև Մեծամոր քաղաք։ Թող ապրես։ Ուժեղ է։ Օ, հզոր ուժկու հարված, դավայ, խաղում ենք։ Մեծամոր քաղաքի կողքով մինչ անցնում ենք ու չենք մտնում։ Ինչ խոսք, ընկերներ, լարված է իրավիճակը Մեծամորի դաշտերում։ Այս անգամ որոշեցինք մտնենք ուսումնասիրենք Մեծամորի փողոցները եւ ի վերջո Մեծամորից էլ լիքը մարդիկ կան, որ դրսում են գտնվում եւ նրանց հետաքրքիր կլինի դիտել։ Աղբերներ, բարի օր ձեզ։ Այս ֆուտբոլ եք խաղում, են ինչ եք խաղում, աղբեր։ Անդ ինչ ա, բարի օր։ Բարև ձեզ։ Ես ձեզ։ Էլի TikTok չհայտնում եմ։ Չէ, TikTok չեք հայտնում։ Աղբեր ի՞նչն ա կեղծում, էլ ցույց տենամ ինչ ա։ Արել մտ բարև նորմալ, հա, всё։ Այդ ինչ եք խաղում, աղբեր։ Էս գնդակ չունեք ավելի լավ գնդակ։ Որտե են ծախում ստե։ Ուր ա։ Արմենակ, Արմենակ։ Չէ, պիշեն։ Էй, աներ, նա հեռու է։ Հա։ Ինչքան է հեռու։ Չգիտեմ։ Ինչքան է, աղբեր։ Ինչ գնդակ։ Օրիգինալ գնդակ ես ուզում, աղբեր, բայց դուք օրիգինալ ֆուտբոլ չեք խաղում, աղբեր։ Օրիգինալ ենք խաղում։ Ուրիշներ չեն կարող։ Մեզից օրիգինալ չկա։ Դե եկեք թիմերի բաժանվենք, տենենք ով է հաղթում։ Դավայցի։ Բան ենք անում, կոպեկ ենք գցում, եկեք։ Եկեք, եկեք կոպեկ ենք գցում, մի րոպե։ Աղբեր, երկու թիմ ա, դու ես ավագը։ Ո՞րն ես ընտրում։ Ղուշ, ղուշ, լասոնի ղուշ։ Եթե ղուշ է լավ, էսի տալիս եմ քեզ համ էլ գնդակը։ Եթե գիր է լավ, տալիս եմ քեզ, գնդակն էլ մնում ես։ Բախտավոր ես։ Այ որ։ Քոնն ա, դե վերջ, էնի քոնն ա, հա, всё։ Ոնց պայմանավորվել ենք։ Աղբեր, ուժեղ խաղ ենք խաղում, հա, նայեք։ Դավայ, պասերով, աղբեր, Վարտան, դու էլ ես խաղում, հա, տղերք հետ։ Օ, հզոր ուժգու հարված, դավայ, խաղում ենք։ Վրատար է ելել ա մեյդանը վերցե։ Որո, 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 դամոն արա։ Վարտան, ապրես, ապրես, քիչ, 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 ինքնագոլեր են, քիչ, հոպ, Վասի, ապրես, ուժեղ է, ուժեղ է, ուժեղ, давай, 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 ապրես, Դամո, ապրես, Դամոն հալալա, որը փոքրը, բայց լավ է խաղում, հոպ, ապրես, քիչ առաջ, Всё, Ատունա, Ատունային հարված, լավ է հանե, ընտիր, Ինչ խոսք, ընկերներ, լարված է իրավիճակը Մեծամորի դաշտերում, ապրես, դուրս չէ, աղբեր, աղբերը դու, էնի դուրս չէր, հա, ջան, շեղել, սիրուն, հա, ապրես, նորից, Ահա, ճյուղ էր, աղբեր, Յո, աղբեր, խփել ենք, խփել ենք, աղբեր, հոպ, էն անգամ ոտդ փրկեց, ես մեկը փոքրություն ես, հակագրող ես ձեռնարկել, բրդի, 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 Վարդան, ինչ ես անում, Մարտա, վայրենի խաղ է։ Այ, Գյորջի։ Ոյ, ոյ։ Էդ ի՞նչ խաղ ես խաղում, անախատ։ Հա, ներողներ ախպերներ։ Մի լիսկա թափեք։ Ուզում ես կայնե վրա տալ։ Վարդան խոստովանի, որ հալալա։ Մեծամոր թե ախպերներին։ Հա, ես էլ լավ։ Ես էլ իսկի լավ։ Օ, փրկիր, էլի դու փրկիր։ Դու ես, ես գնա, գնա պաստա։ Պասու եմ, պասու եմ, զատի, զատի պաս։ Ապրես, Ջորջ էր ախպեր։ Ապրես, խաղա է դու մորա, խաղա է դու։ Էլի հարցակի վրեն։ Ապրես։ Ապի։ Ալալա։ Հանգիստ ես գալիս, ապրես, ուժեղ ես։ Հոպլա։ Ապրես։ Յանի չի պես կռիսությունը այդտեղ եք խաղացել։ Վարդանը կռիս է։ Կռիս համարի խաղ է խաղում։ Հələ դե ոնց է տրտում է երկու վրա։ Վեր, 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 sorry, sorry։ YouTube, ապեր, YouTube։ Ապեր, տեղը պետք է մեքենա մտածի։ Էդի ինձ հա, էդի ինձ դաշտա, որտեղ ավտոմեքենա է խաղում, հա։ Դե որ չգիտես, չեմ էլ լա։ Դու կրվակ, դու կրվակ մենք կրի։ Խաղում, եկեք։ Եկեք մենք նկարում ենք խաղ իրան։ Հիմա հերթով։ Արի, դու էլ արի, անունդ ասա։ Էդգար։ Արամ։ Դավիթ։ Ստեփան։ Դավիթ։ Գևոր։ Մարցել։ Գևոր։ Յուրիկ։ Ահա, Մեծամորի ամենաթույն թիմը, բայց ապագայում խաղալու եք։ Այո։ Ես հա։ Ո՞վ ա ուզում որ դառնա ոստիկան ձեզնից։ Ոչ մեկ։ Բա փրկարար։ Ոչ մեկ։ Բա էլ ինչ են տան, բժիշկ։ Չէ, ֆուտբոլիստ։ Դու։ Ահա, գտել ենք նրան, ով ուզում էր ֆուտբոլիստ, բայց բժիշկ ա դառնում։ Դե լավ, ինչ կդառնաք, լավ մարդ ելեք առաջին, է լավ։ Այո։ Պայման։ Այո։ Спортсмены, братаны, всё так надо. Спасибо вам за игру. Мы поехали. А, мороженое хотите? Нет, нет, Как нет, братаны? А какая братва? Այսօրվա ռմբարկուի մասին չեք խոսում, երեկո։ Ո՞վ է ռմբարկուն Ո, այսօրվա։ ախպեր ես։ Ալավա։ Վարդանը մտել է երեխեքի մեջ գոլ ա խփում։ Ցենտրի։ Это нечестно. Երկու թիմերից ով է ավելի լավ խաղում։ Իրան թե մենք։ Չէ, ախպեր, իրանք լավ են խաղում տղավարի։ Գիտես խի, նայ ասեմ, դու էլ ես լավ խաղում, դու էլ, բայց իրանք իրեքով իրար լավ են հասկանում։ Իրանք ամենը իրար հետ են պարապում։ Բայց դա իրար հետ եք պարապում։ Молодцы, ребята։ Վարդան, եկա պահը գնալու արև։ Գնում ենք արև, անակնկալ անենք։ Ով մանկություն հիշեցինք մի պահ։ Ես ու Վարդանը, բայց Վարդան իր դաղալ մանկությունը հիշեցին, չի տղներին նեղացրիր։ Թողեր թե իրանք խփեին։ Խփում են, էլ ախպեր։ Այ լավ է Վարդան։ Քիչ խփեի, պրոստը ծով։ Դե ես խաղ էի խաղում, ախպեր, իսկ դու կռիսավարի խփում էի։ Գնացի հաղթանակի։ Դե իմ համար հետաքրքրությունն էր, որ երեխեքը ուրախանան։ Ուրախացան, հենց, չէ՞։ Մեր ախպերները։ Հա, դե հարգելիներս Մեծամորի Էքսկուրսիան այսքանով ավարտվեց, հիմա գնում ենք Արև ռեստորան։ Քեռի անակնկալը տանենք Եգյանին, շոկոլադ ու փող լիքը։ Ջանա, ելանք դե, լավ մնացեք։ Այսպես միշտ խաղաք։ Այնքան գցեմ էսի։ Ընկերներ, Բավականին ժամանակ էր նման էմոցիաներ ես չէի ունեցել ու հիմա էմոցիաները ինձ հիմա ուղղակի խեղդում են։ Մեծամորն է կադրերում, ով կարոտել էր մեծամորը, նայեք ընկերներ, մենք արդեն գնում ենք Արև ռեստորան, որովհետև այնտեղ ունենք կարևոր առիթ։ Քեռին որոշել է իր Եգյանին անակնկալ անի ծննդյան օրը։ Եվ ինչն է ուշագրավ, որ քեռու մեր Արմեն եղբոր դստեր ծննդյան օրն էլ է։ Լիզայի ծննդյան օրն էլ է։ Այսօր կրկնակի տոն է այդ օջախներում։ Եվ մենք գնում ենք հիմա շնորհավորենք մեր Յուրիի ծննդյան օրն ենք շնորհավորելու։ Մայրիկին, տիկին Արմինեին նվիրելու ենք ծաղիկներ եւ իհարկե այնտեղ եվրոյախաղ կա, որը պետք է կազմակերպենք։ Հիմա գնում ենք այդ գործերն անելու մեծ սիրով։ Մեծամորից քիչ հեռու ենք գտնվում ընկերներ, Արև ռեստորանում, որը որ պատկանում է մեր եզդի եղբայրներին։ Նախ ռեստորանի գեղեցկությունը ցույց տուր, Վարդան, հետո ցույց տուր հայ եւ եզդի բարեկամության դրոշների ծածանվելը։ Հիմա ես կնվիրեմ այս ծաղիկները, կտամ քեզ, չեմ նվիրի։ Տալիս եմ քեզ, որ գնանք անակնկալ անենք։ Յուրիի ծննդյան օրն է այսօր եւ քեռին գտնվելով Եվրոպայում որոշել է իր ներկայությունը ապահովի Յուրիի կնունքին եւ ծնունդին։ Այսօր Յուրիի համ ծննդյան օրն է, համ կնքվելու օրը։ Հիմա մենք գնում ենք Արև ռեստորան, որ շնորհավորենք մեծ սիրով եւ իհարկե տանք եվրոներ, ոչ թե եվրո, այլ եվրոներ։ Ընկերներ, եկեք։ Իմացիր, մենք քեզ հետ ենք կայուն ու լի, շարունակիր դառնալ այն, որ լինես ստիպված։ Հիմա մնում է հանդիսավարին ձեռքով անենք գա։ Լա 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 լա։ Լա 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 լա։ Շնորհավոր։ Լա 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 լա։ Էй, անետ, ընդի ստեղ կա մտնելու։ Ստեղ կա մտնելու զար։ Բա, իրար հետ գալաջի անենք մի քիչ մինչև պահը գա։ Ախպեր, Արմինե է, չէ՞ մայրիկի անունը։ Արմինե է, չէ՞ մայրիկի անունը։ Հա։ Եվրոպա։ Բա, չգիտեմ, Գերմանիա, Ֆրանսիա, Իսպանիա, չգիտեմ։ Բա, հեսա կա էլ։ Նորմալ չի։ Բա, անես քեռի ա, որ Եգյանը շոկոլադ ա ուտում, հետո մի հատ էլ շոկոլադի փող ա վերցնում, որ էդ էլի ուտի։ Չէ, սաղը կտամ։ Ես ունեմ, ես ունեմ, ես իմ համար ունեմ, ես ունեմ։ Բայց մի հատ բան անեմ, սես մի հատ տամ, ինչի համար, հեսա բան ենք պայթացնելու, ընդ մաքրելու թեմաներ կա։ Ինչ ես պայթ։ Հայտարարում, հա։ Խլապուշ կա։ Բայց լավերից է, թանկանոց է։ Հետ։ Այդ հանդիսավյույն կաղա գա։ Հələ սպասի, սպասի։ Կանչեք թող գա, էլ ինչ անունն է։ Նորո։ Նորայր հանդիսավարը նոր մեզ հանդիպեց, ամեն ինչ հիանալի է, բարձրակարգ է, երևում է, նա բարի մարդ է եւ լավ է վարում առիթները։ Ո՞վ է գալի, որ ասում եք չգաս։ Հա, Յուրան։ Հա, ճիշտ ես անում, թող չգա։ Պետք չի որ գա։ Չէ, լավ է։ few minutes later. Եզդի երաժշտություն, հա։ Լավ չեմ լսում ես։ Ես լսողության խնդիր ունեմ։ Նկարվում ենք հիմա, հա։ Բա ինչ ասենք մեր հետևորդներին։ Ողջի։ Շնորհավոր ձեր միամսյակը։ Ախպոր նման, մենք մտնենք տակ, այդտեղ մտեցամ եղիգնացու։ Կարա ենք սպասենք, տատի պապին ասենք, հետո նոր քերներ կենաց վրան այդ մա։ Չէ, չէ, ես բան անեմ էլի, նայ, ես մտեցամ հասնեմ հələ Արարատ, հետո Եղեգնաձոր, ուշանում եմ։ Մտնեմ, հելեմ եթամ, հետո դու քեր կարաս իմ հետնելուց հետո նոր բան անես, քերների մասով ասես։ Սա ես պրծնեմ, կամ ստեղ միկրոֆոնը մտեմ։ Հիմա հաշված վայրկյաններ հետո մտնում ենք ներս մենք։ Դուք մի ներվայնացեք, ներվերը միայն ռեսուրս է, որը հետ չի գալիս։ Տիրություն արեք ձեր ներվերին, որ առողջ լինեք, լավ լինեք մինչև։ Ինքն ա։ Ինքն ա Խաչիկը։ Ժպիտը քո ու անկեղծ սեղանի շուրջ նստած են հարազատ դեմքեր, միաձայն գովերգում։ Բարև բոլորին, բարև եք հավաքվել, երաժշտությունը մի քիչ կամաց, բարեկամս, շնորհակալ եմ, մի հատ բարձր ավեսով ծափեր տվեք, եկել ենք, լավ ավեսով անակնկալ անեն գնանք։ Սկզբունքը քո մեջ կուտակված, դու գիտես ցանկությունը, ցանկություն կմնա, եթե սիրտը Հիմա ես այստեղ եմ հրավիրում Տիգրանին, երեք եղբայրներին մի խոսքով, անուններ մոռացա։ Յուրա, Տիգրան և Թեմուր, հա, ճիշտ եմ ասում։ Դե ծափեր տվեք, ինձ մոտ ստացվեց դա։ Իրեք անուշ ախպերներ, շնորհավոր ձեր Սուրբ Մկրտությունը և իհարկե մեր Յուրայի ծննդյան օրը։ Յուրան, դու ես։ Ասա, հա, ես եմ։ Ջան եմ ասել, ծափ տվեք, այսօր ամեն իրա ծննդյան օրն, այսօր մեծ ախպոր ծննդյան օրը, երկու եղբայրներ ծնվեցին հոգևոր աշխարհում, երեքով ծնվեցին, շատ հաճելի պահ է դա։ Համաձայն ես, Յուրա, ասա, հա։ Շատ լավ ես ասում, բարեկամ ես։ Դու ունես անակնկալ, լիքը հյուրեր են եկել, բայց կան մարդիկ, որ բացակայ են։ Օրինակ, կասկածում ես, ով մեզ ասած կլինի, որ գանք շնորհավորենք հատուկ քո ծննդյան օրը և մկրտությունը։ Չգիտի, չգիտես ինչ է, ով է, որ Հայաստանում չի, հեռու է, մի քիչ։ Չէ, մի հատ մարդ կա, որ, լավ, մի քիչ, ահա, ահա, տատիկն է, հələ նայ տատիկը հուշեց։ Տատիկը հուշեց, քեռի Արմենի կողմից է, իրա ներկայությունն ենք ապահովում։ Հիմա առիթից օգտվելով այստեղ ենք հրավիրում մեր Արմինե քույրիկին և Խաչիկ եղբորը։ Եկեք, եկեք հարգելիներս, այսպես կայնեք ձեր առյուծ տղաների կողքին կամ ոնց հարմար է, կայնեք, հա։ Ծափեր չեն տալի։ Շատ լավ է։ Հիմա, քանի որ երեք հոգով եք ծնվել հոգևոր աշխարհում, ես երեքիդ համար եմ ոմեր։ Ո՞ւր է երրորդը։ Այդ է, ո՞ւր ես։ Ո՞ւր է։ Տիգրան, արի, Տիգրան, ո՞ւր ես։ Տիգրան ի՞նչ է, ո՞ւր է գնացել։ Արի, այ ախպեր, ո՞ւր ես գնացել։ Արի կայնի մեջտեղում, փոքր նա է, տենց լրիվ անկախ է։ Մի հատ հավաքվեք իրար կողք կողքի, երազանք պահեք ու կատարվելու է։ 3 ու 4:30։ Ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր։ Ծափերը մի քիչ դժվար է լինում, բայց լինում է։ Էս տամ քեզ, մշնեք ախպեր։ Դու Թեմուրն ես։ Թեմուրն ես։ Թեմուր։ Թեմուրը, ո՞ն Թեմուրը, հա։ Ճիշտ եմ անում էլի, հա։ Հիմա ընկերներ, ես ծաղիկը տալիս եմ մեր Խաչիկ եղբորը, հիմա դառնում ես մեր Արմինե քույրիկի եղբայրը, նվիրում ես ու գրկում ես, հա, բայց միանգամից չէ, մի քիչ պատրաստվի, պատրաստվի, որ լավ ստացվի։ Ընկերներ, ծափերի ներքո, ծափերի ներքո, դե նվիրի։ Ծնունդը շնորհավոր։ Հիմա Խաչիկ, չէ, Խաչիկ չէ։ Յուրա, Յուրա, բարեկամս, դու ունես նվեր։ Հիմա տալիս եմ քո նվերը, քեռի կողմից, հələ բաց տես ինչ նվեր է։ Բա, ոչ մի բան էլ չկա։ Տենաս ինչ ա ելել։ Կարող է ես եմ վերցել։ Ասա հա, ասա։ Ասա այո։ Այո։ Որ այո, ուրեմն այո, ես եմ։ Վերցրու քո նվերը, բարեկամս։ Լավ ա, գոհ ես։ Ապրի քեռին։ Քեռին քանի կա, դու պետք է էտաս շոկոլադ առնես ուտես, բայց են քիչ ա։ Մի հատ էլ տամ, հա։ Մի հատ էլ եմ տալիս։ Էլի քեռին ա։ Ուր ա Թեմուրը։ Թեմուր։ Մի հատ էլ քեզ եմ տալի։ Քեռին ա տալի, էլի։ Մի հատ էլ քեզ եմ տալի, Տիգրան։ Գնա, այ հիմա կարաս տաս ինչ ուզում ես անես։ Դե ծափեր տվեք, հարգելիներս։ Շնորհավոր ձեր առիթը, շնորհավորում եմ բոլոր կանանց և աղջիկների միամսյակը, ձեզ բարձր տրամադրություն։ Մենք լքում ենք ձեզ, լավ ուրախացեք, շնորհակալ եմ մեր հրաշալի հանդիսավար։ Հա, բան ասում, տատին բան ասում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ տղաներից, որ այս սուրբ ծնունդը իր քույրիկի ընտանիքի հետ ուրախություն։ Շնորհակալություն տղաներ։ Իհարկե, շնորհակալություն մայրիկի համար, վեհագույն հաճույք է, երբ որ երեխաները, երբ որ դուք էլ ապրեք, ձեզ լավ որ շնորհակալ ենք։ Մայրիկների համար դա շահած լատարե է, երբ որ երեխաները լավ են ու իրար հետ էլ լավ են վերաբերվում, իրար հարգում են, հիշում են օրերը, առիթները և իրար կողքին են լինում։ Իհարկե, գեղեցիկ է, ծնողի համար ամենակարևորն է և գնահատելին։ Իսկ հիմա, ընկերներ, մի 07 կա այստեղ։ Այն էլ ինչ 07, հապա նայեք, հրաշք 07, հրաշք բանդաժներով, անվահեծերով։ Այս անվահեծերը ուղղակի հրաշք են, բայց մեր անվահեծերին չեն հասնի։ Մերսեդեսից հասկացողները լավ գիտեն ես ինչ եմ ասում։ Վարդան, հիմա մենք գնանք, շարունակենք մեր գեղեցիկ օրը։ Նստիր, բարեկամս։